Դատավճիր անուն Հայաստանի Հանրապետության 19 հունվարի 2010 թվական քաղաք Երևան Երևան քաղաքի կենտրոն եւ նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանը հետեւյալ կազմով նախագահ դատավոր Մարտիրոսյան քարտուղար Գրիգորյան մեղադրողներ Փիլոյան Հարությունյան պաշտպաններ Սահակյան Վարուսյան դժող Դաբաղյան Դատարանում դրմբաց դատական նիստում քննեց գործ նստ մեղադրանքի Նիկոլ Վովայի Փաշինյանի դատարանը վճռեց Ճանաչել եւ վրճակել ամբաստանյալ Նիկոլ Վովայի Փաշինյանի անմեղությունը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316 հոդվածի առաջին մասով նախատեսված անցանքի կատարման մեջ եւ նրան այդ մեղադրանքով արդարացնել կատարված անցագործությանը նրա մասնակցությունն ապացուցված չլինելու պատճառաբանությամբ ամբաստանյալ Նիկոլ Վովայի Փաշինյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 225 հոդվածի առաջին մասով նախատեսված անցանքում եւ դատապարտել ազատազրկման 7 տարի ժամկետով, որը պետք է կրի Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության համապատասխան քրեակատարողական հիմնարկում, բաժի սկիզբը հաշվելով 2009 թվականի հուլիսի 1-ից, խափանման միջոց կալանավորումը թողնել անփոփոխ, մինչև դատավճիռի օրինական ուժի մեջ մտնել է 2008 թվականի ապրիլի 17-ի որոշմամբ Նիկոլ Փաշինյանի գույքի վրա դրված կալանքը վերացնել եւ գույքն ազատել կալանքից։ Իրեղեն ապացույցները թողնել քրեական գործից անջատված մասով վարույթն իրականացնող մարմնի տնօրինմանը։ Դատավճիռը հրապարակվելու օրվանից հետո 1-ամսյա ժամկետում կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան։ Մեր պայքարը անկասելի է, մեր հաղթանակը անխուսափելի է, պայքար մինչև մեր։ Դատական ակտներ ակնհայտ ապօրինի ու անարդար, այսինքն ակնհայտ է, որ դատարանները Հայաստանում չեն կարողել երբևէ իմ մոտ արդեն այդպիսի տպավորությունը արդար դատավճիռներ կայացնել։ Յոթ տարի իհարկե չէի սպասում, անգերց որ ասեմ, առավել ևս երբ որ դատարանը 316 հոդվածով հրճակեց անմեղությունը Նիկոլ Փաշինյանի, իսկ մեղադրող կողմը 225 հոդվածով 6 տարի ազատազրկում էր ուզել, պրակտիկան ցույց է տալիս, որ դատարանները գոնե թե մի տարի պահանջված պատժաչափից ավելի ցածր են տալիս, այս պարագայում հակառակն էր, փաստորեն Նիկոլ Փաշինյանի պարագայում ամեն ինչը յուրօրինակ է։ Այսինքն 7 տարի էին, ինչքան պետք է լիներ մենակ 225 հոդվածով մեղադրող կողմը պահանջել էր 6 տարի ազատազրկում, դատավորը փաստորեն 7 տարի ազատազրկում է։ Հստակ պատվեր կատարվեց, այսինքն ամեն գնով ուզում են Նիկոլ Փաշինյանին պահել անազատության մեջ։ Սա այս հայտարար դատարարությունների շղթայի մեկ օղակն է, սա գնահատական է։ Իսկ իրական մեղավորները մարտի 1-ի այդպես էլ պատասխանատվությանը չեն ենթարկվում։ Ուզում ասել, որ մարտի 1-ի էջը կփակվի նաև այն դեպքում, երբ պատասխանատվության ենթարկվում պատժվել իրական մեղավորները։ Պարոն Դեմիրճյան, ընտրությունների արդյունքները, եթե այլ լինեին, կարող էր ազդել դատանի վճռի վրա ձեր կարծիքով։ Ինչու դատավորը այսքան հետաձգեց վճռի իրավարարքը։ Ընտրությունների արդյունքները այլ չէին կարող։ Հայաստանի Հանրապետությունը օրինական ընտրություն անցկացնելու, օրինական ընտրության համար պայքարելու ամեն մի փորձ պետք է նման ձևի պատժվի իրենց կողմից։ Իրավական մասով ասեմ, որ մեղադրող կողմը պահանջել էր այս հոդվածով 6 տարի, դատավորը կիրառեց 7 տարի, այսինքն իրավական առումով նա լրիվ դուրս եկավ սահմաններից, մեղադրանքի սահմաններից, որը միանգամ եւս ապացուցում է, որ սա քաղաքական դատավճիռ է։ Սա հերթական անօրենությունն է, հերթական անցակորձությունն է ազատ մարդկանց նկատմամբ, որի համար սակայն նրանք պատասխան են տալու, ես չեմ հասկացում,
օրենքի առաջ բոլորը պատասխան են տալու։ Գալու է այդ օրը։ Զամանալի չի, որ Նիկոլը մնալու է բանտում։ Ամ դատարանի այդ սա դատական պրոցես գիտեմ դա, որ Նիկոլին քննարկեն։ Եվ դատախազության պահվածքը, եւ դատավորի պահվածքը ցույց է տալիս այդ։ Իսկ ինչ որ այնտեղ իրավական կազմություններ եղա, դա այս պատճառով նորմալ է։ Ես չեմ զարմանա, ես չեմ զարմանա, օրինակ դատախազը ուզեր 10 ինգտար 11 կամ հակառակը, դա ոչի բան չկա։ Ինչի վրա կզարմանա։ Ես պատճառով դատական համակարգի արդեն ոչի բան չեմ զարմանա։ Ես ինչ որտեղ սպասում եի, որ արդար վճիր կկայացվի, ի վերջո արդար մարդուն դատելը կարծում եմ շատ ծանր գործ է ու պատասխանատու։ Ես սպասում եի ինչ որտեղ արդարացում, հատկապես երբ որ առաջին այդ հոտվացի գծով արդարացման մասին լսեցի, կարծեցի, որ այսօր բաց կթողեն Նիկոլին, բայց դատեցին արդարությունը։ Արդարադատությունը դատեց արդարությունը, դատեց ազնիվ մարդուն, դատեց մեր պայքարը, դատեց մեր երկրի ապագան, մեր երեխաներին։ Մենք բոլորս այսօր ճիշտ է, բայց երկնքի տակ ենք, բայց հավատացեք, բոլորս կալանավորվեցինք այսօր։ Խուլիգան, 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 Չենկա։ Դուք առավել եք հանգիստ, մենք ունենք, դուք ավիցեր եք, դուք ծառայեք, լավաց մարդիկ եք։ Հաստատ։ Այո, այնքան բան։ Չեմ ուզում փայլ ընդք։ Արա դու ես։ Արա դու ես։ Դու ես օրոնը դատերդ կջորդի։ Հետ ասեցի։ Լավ, բո։ Սերժի։